Պարոն Քննադատ, Տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահն եք, տեղակալն եք, նախագահն եք։ Մենք ծրագիր ունենք, որ հարկեր հնահարաբերակցությունը 26 թվին պետք է հասնենք այդ ինչ-որ տոկոսի, 25%, քանի տոկոս։ Հասնում ենք, թե չենք հասնում։ Պարոն Աղազյան, իմ կարծիքով դինամիկան, որը կա, նորմալ է, բայց այդ ինչը որ գրվում է, դա կանխատեսում է, որը հնարավոր է որոշակի շեղումներ ունենա։ Այսինքն ընթացքում եթե մի քիչ ավելի լավ է դու տնտեսությունը չճնշես, ավելի խիստ վարչարարություն կիրառես ու սահմանափակես մարդկանց աշխատելու հնարավորությունը, եթե դա է պահանջում իրականությունը, քան ինչ որ ցուցանիշ ամեն գնով ապրելու համար հարկային ռեկետի գնանք ու բան անենք։ Խնդրեմ։ Ճիշտ ասած, պարոն Աղազյան, թույլ տվեք ես էլ մի քանի բան մեկնաբանեմ, ինձ թվում է պատկերը պարզ կլինի։ Ես իմ խոսքում հատուկ նշեցի, փորձեցի տարանջատել ներքին տնտեսությունը ներմուծումից եւ ասացի, որ 14%-անոց աճ ունենք, եթե տնտեսության հարկերն ենք նայում։ Եւ հիմնական խնդիրը ներմուծումից էր գալի, որը օբյեկտիվ էր։ Այսինքն իրականում, եթե այդ տեսանկյունից նայենք, մենք նույնիսկ առաջանցիկ ենք տնտեսությունից հավաքագրել հարկերը։ Հիմա եթե գանք տարբեր գործոններին, թե ինչ է տեղի ունեցել, նվազումը ֆիքսվեց, պարոն նախարարն էլ դրա մասին ասաց։ Եւ դուք չի կատարվել արտահայտությունը օգտագործեցիք, որը կարծում եմ մասնագիտորեն տեղին չի, ասեմ ինչի, որտեւ չէ, տեսեք, կատարում թերակատարումը կարծում եմ այդքան ճիշտ տերմին չի, բացատրեմ ինչու, որտեւ պարոն Թույանն էլ նշեց, մենք խոսում ենք կանխատեսման մասին։ Երբ որ 2024 թվականի բյուջեն ընդունվել է, այդ ժամանակվա իրողություններով, սպասումներով եւ գործոններով կանխատեսումներ են իրականացվել, այդ կանխատեսումը դրվել է բյուջեի հիմքում։ Հետո ժամանակի ընթացքում տարվա մեջ երկու անգամ միջնաժամկետ ծախսերի ծրագրի ժամանակ, հետո մյուս տարվա բյուջեի ժամանակ այդ կանխատեսումները ճշգրտվել են դեպի ներքև, բացատրելով, թե ինչու է դա այդպես տեղի ունեցել, որտեւ այն տնտեսական սպասումները, որոնք որ կային այն ժամանակվա իրողությունները, որոշակի դեպի ներքև ռիսկեր են ունեցել ու այդ ռիսկերը տեղի ունեցել։ Ընդ որում, այստեղ կարևոր հանգամանքը նա է, որ կառավարությունը թափանցիկ ձևով բյուջեի ուղերձում դրա մասին գրում է։ Ես նույնիսկ կարող եմ այս քննարկումից հետո այդ տեղերն էլ ցույց տալ, դուք տեսնեք, թե այդ ռիսկերը ոնց են բաց նկարագրվում եւ հետո մեկնաբանվում, որ դրանք տեղի ունեցան։ Հիմա հարկեր հնայի տեսանկյունից, բացի իմ նշած գործոնից, կա նաև հետևյալը. կան օրինակ ոլորտներ, որոնց հարկը գոյանում է ավելի ուշ, չնայած իրանք այդ տվյալ տարի, օրինակ, ասենք, ակտիվությանը մեծ նպաստ են բերում։ Օրինակ, վառ օրինակ է բանկային համակարգը։ Հիմա բանկերը բավական մեծ աճ են ունեցել 2024 թվականին, բայց իր հարկը չի եղել։ Ինչու՞, որովհետև ավելացած արժեքի հարկից ազատված ոլորտ է եւ շահութհարկը վճարվելու է այս տարի։ Հիմա մենք այդ էֆեկտը տենալու ենք այս տարի։ Կամ այո, կամ շինարարությունը ցիկլ ունի, այսինքն ինքը 3 տարի հետո է հիմնական իր հարկը ըստ էության վճարում։ Եվ այդ տեսանկյունից նույնը շինարարությունը էլի այս տարի։ Այսինքն նաև կա հնայի գեներացման եւ հարկի գեներացման միջև խզում, որը բնականon է։ Եվ այդ տեսանկյունից անհանգստանալու բան չկա։ Դրա համար ես ասացի, որ ճիշտ կլինի հարկահավաքման գործառույթը ոչ թե մենակ հարկեր հնայով նայենք, այլ մի քանի բաներ մեջ բերեցի։ Ստվերի նվազումը ինչպես է եղել, ստուգումները ինչ արդյունքներ են ունեցել, ծախսարդյունավետություն։ Պարտք ենք վերցնում, անհանգստանալու բան չկա, բարձր տոկոսով պարտք ենք, չանհանգստանանք։ Եվ ասում ենք 250 միլիոն դոլար կորցրել ենք, չանհանգստանանք, չանհանգստանանք։ Չէ, պարտքը դրա համար չի, պարտքը ըստ էության պլանավորված էր։ Այսինքն պլանավորված չափով վերցված պարտք է դա։ Այդտեղ որևէ նորություն չկա, պարոն Աղազյան, բայց ես այդ դաշտ չեմ մտնի, որովհետև մեր գործառույթներից Պարոն Աղազյան, պարտք միշտ ենք վերցնում, այդ այսինքն ամեն տարի, երբ որ բյուջեն դեֆիցիտով է, մենք պիտի պարտք վերցնենք։ Չկա տենց երկիր համարյա, որ դեֆիցիտով չի, որովհետև տենց ավելի ճիշտ է։